Արագածոտնի մարզի Նորաշեն գյուղն է սա։ Արագածի ստորոտում, Արագածի հյուսիս արևմտյան մասում, Շարայի լեռան լանջին։ Նորաշենով է անցնում Երևան Արթիկ Գյումրի ավտոխաչողին։ Գեղեցիկ տեղադիրք ունի գյուղը, այդ պատճառով է թերևս, որ տարածաշրջանում համարվում է յուրատիպ հմայք ունեցող բնակավայր։ Մեծագույն հետաքրքրություն են առաջացնում գյուղի վերևի հատվածում գտնվող քարանձավները։ Այստեղ ապրել են մարդիկ։ Արժանապատիվ ազնիվ կեցվածքով մարդիկ են նորաշինցիներ, հարգ ու հարգանք իմացող։ Սիրում են իրենց շենը և պատահարիտներով սիրում այդ մասին խոսել։ Նրանց նախնիները գաղթել են Ալաշկերտի Քյաքաչ գյուղից 1828-1832 թվականներին։ Գյուղի հին անունը Ղուրիդարա է եղել։ Մեր գյուղացներին սկզբից առաջարկել են Ախուրյանի տարածքում, մերոնք չեն համաձայնվել, եկել են քրդական ճամշլու այդ գյուղում մի տարի մնալուց հետո նոր վերադարձել են Նորաշեն։ Հիմնականը եկել են Ղարսի նահանգից, իսկ դրանից հետո տարբեր տեղերից։ Նորաշենը մինչ Արագածի շրջանի ձևավորումը հանդիսացել է Արթիկի տարածաշրջանի գյուղերից։ Ներկայումս այստեղ ապրում է 1225 մարդ, 285 տնտեսությամբ։ 91-ամյա Արաքսիա Քերոփյանը իր գյուղի մասին պատմում է սիրով, սիրող մարդու հոգեբանությամբ։ Բավականին տարիքով աղջիկ ենք, այստեղ դորը գյուղ կար, մոտիկ, տղա աղջիկ իրար հետ կլողնը, գերը նեն հենվեին է ծալերու վերի, ինքան Անուշ էր կյանքոր, ոսկե քաղաքսեն հենց այդ մեր գեղն էր, տները կապված էին մեկը մեկի հիրար, կդուրներ են գիշնում, մեկը մեկի կդուր են կերտան հիրարտում, շատ մոդիկ են հիրարտաները։ Իդեպ ասենք, որ առաջացած այս տարիքում էլ զարմանալի հիշողություն ունի ու հրաշալիորեն սկզբից մինչև վերջ առանց սխալվելու արտասանում է Գրիգոր Նարեկացու Մատյան ողբերգությունը, Արաքսիա մայրիկը։ Տերին, Տեր պարգևատու, ինքնաբուն բարի, բոլորին տիրող հավասարապես, միայն արարիշ դու ամեն ինչ, փառավորյալ, անքննելի, ահեղ, ահարկու, սոցկալի, հզոր, անպարագրելի, անմերձանալի, անըմբռնելի, անիմանալի, անչարելի, անտեսանելի, անձննելի, անշոշափելի, անորոնելի, անստեղծ և անժամանակ, անշամանդախ գիտություն, համարձակ տեսողություն, ճշմարիտ իրականություն, բարձր ու խոնար օրնապանված գոյություն, անստեղծ ցակում, ամենափայլ ճարակայտ խոցում անվատ լույս։ Գյուղում կան գերդաստաններ, որոնք իրենց տան հրևանությամբ ունեն մատուռներ։ Ահա և Շարայի սարը։ Այն ծովի մակերևույթից բարձր է 2505 մետր։ Սարի գագաթին Սուրբ Հովհաննես եկեղեցին է։ Ասում են, ով այստեղ եղավ, նրա նպատակը կիրականանա։ Սուրբ Հովհաննեսը նորաշենցիների ու շրջակա գյուղերի հավատացյալ մարդկանց սիրելի սրբատեղին է։ Նորաշինցիները ևս մեկ հոգևոր կառույցուն են՝ Սուրբ Մարիամ եկեղեցին։ Աստծո այս տան հիմքը դրվել է 1834-ին։ Ռեպրեսիայի տարիներին պայթեցվել է նրա զանգակատունը, ապա դարձվել է խորհրդային տնտեսության համար պահեստ։ Եկեղեցին կրկին սկսել է ծառայել իր նպատակին 1992 թվականից։ Այժմ եկեղեցին գտնվում է վերանորոգման մեջ։ Տանիքը համայնքապետարանի միջոցներով փոխվել էր 2011-ին, իսկ ներկայիս շինարարությունը ընդանում է համայնքի հանգանակած գումարներով։ Իդեպ հաղորդման նկարանման ընթացքում եկեղեցուն աթոռներ և ջահեր նվիրատվություն արեց ծնունդով նորաշենցի, ներկայումս երևանաբնակ Կարլեն Գևորգյանը։
Սա հայրենական մեծ պատերազմում զոհված նորաշենցիների հիշատակի հուշարձանը։ Պատերազմի տարիներին 350 նորաշենցի այրեր մեկնեցին ռազմաճակատ, նրանցից 117-ը չվերադարձան։ Ընթացիկ տարվա ապրիլ ամսին Հայոց մեծ եղեռնի կապակցությամբ այստեղ կատարվել է ծառատուն, տնկվել է եղեռնի տարեթվի խորհրդանշան որպես 100 ծառ։ Գյուղամերձ մի բարձունքի վրա դպրոցն է։ Նորաշենում դպրոցը բացվել է 1884 թվականին։ 1988-ի երկրաշարժից վնասվել էր դպրոցը և որոշ ժամանակ դասերն անցկացվում էին տնակային պայմաններում։ Հայաստանի սոցիալական հիմնադրամ ծրագրով 2003-ին ամրացվում վերականգնվում է կրթօջախը։ 1980-ական թվականներին 300-ը մի քիչ գերազանցել են, 300-ից ավել եղել է աշակերտներ։ Հիմա մենք ունենք 150 աշակերտ։ Պատճառը և արտագաղթն է, և աճը, աճի դանդաղեցումը, քիչ է աճը, ընտանիքները քիչ երեխաներ են ունենում, այդպիսի տարի չկա, որ համայնքից երիտասարդ ընտանիքներ արտերկիր չգնան, և ամեն անգամ 3-4 աշակերտով դպրոցի աշակերտների թվականակը պակասում է։ Գյուղի վարչական տարածքը կազմում է 2220 հեկտար։ Մշակվում է հացահատիկ և կերային մշակաբույսեր։ Բանջարեղեն էլ կա, կարտոֆիլ, գազար և այլն, սակայն այնքան, որ տնտեսությունները իրենց կարիքները հոգան։ Նորաշենցիները անասնապահությամբ ևս չեն կարողանում լիարժեքորեն զբաղվել։ Իրացման հարց կա, գները ձեռնտու չեն, կաթը մթերվում է էժան, միսը նույնպես, ոչխարաբուծության մեջ հարց է դարձել բրդի իրացումը, իրազեկում է գյուղապետը։ Մթերման գրասինը կայաններ ստեղծեն տարածքում, թեգուզ աբարան արագած տարածքում, թեգուզ արագացի տարածքում, որպեսզի յուրաքանչյուր մարդ իրան արդադրածը, արդադրանքը տեղում իրացնի, ծորենը նախանցած տարվա համեմատ 14 թվին, 13 թվի համեմատ մոտապես չէ 30 դրամ, 30 դրամ, մարդը ծորեն գարի է ստացել, 5 տոննա, 10 տոննա, վաճարկի ունեն, յուրականչուրներ, ուստեղ ունեն վաճարկի, եթե մտերման գրասենյակ լինի, մարդը իրեն ունեցվածքը վաճարի, հետո բերում պայեստավորում է, մինչև առնողը գա, այդ դեպքում կորուստը շատ է։ Գյուղի վարելահողերի 60-70%-ն է մշակվում։ Ընթացիկ տարում մշակվող տարածքները ավելացել են։ Սա հետևանք էր այն բանի, որ տարեսկզբին խոսակցություն գնաց, թե կառավարության կողմից տրամադրվելու է սուբսիդիա։ Մարդիկ հույսով, ցանկարին, սակայն ճիշտ դուրս չեկավ, ասում է Նորաշինի համայնքապետ Արթուր Կարապետյանը և հավելում։ 6-7 տարի առաջ կառավարությունը սուբսիդավորում էր հող մշակողին, գարի ծորեն ցանողը ստանում էր 1 հեկտարի դիմաց 35,000 դրամ, դա շատ օգուտ էր բնակիչին, գյուղացուն շատ օգուտ էր, հիմի եսօր մշակում է այն մարդը, որի ձեռքին գումար կա, ճիշտ է, վառելիքը սուբսիդավորում են, պարադանքները սուբսիդավորում են, բայց թեգուս ցածր գինի դեպքում գյուղացին չունի այդ գումարը, համբարձան որպեսի թե 6,000 թե 7,000 դա վառելուկ պարադամիտ կնի։ Այդ ժամանակ մեր դաշտում հող է մշակվել շուրջ 600 հեկտար, 1000 հեկտարից 600 հեկտար վարեց հանել եմ։ Ես տարբերակներից մեկը գտնում եմ սուբսիդավորեն մշակողի, ով հողի վրան աշխատանք է կատարում, աշխատանքի դիմաց սուբսիդավորեն, ով որ ստեղծում է արտադրանք է ստանում, գարի ծորեն, աջակցեն, հետո երկարաժամկետ վարկտան։ Ամեն գարուն մոտ 400 տղամարդ դուրս է գալիս, տանից 1-2-ը։ Կարելի ասել աշխատուժի 90%-ը մեկնում է սեզոնային աշխատանքի։ Եթե դրսից գումար չգա, գյուղացին կդժվարանա գյուղատնտեսական աշխատանքներ իրականացնել, ցավով իր խոսքն է շարունակում համայնքի ղեկավարը։ Վերջին շրջանում Նորաշենում նոր տներ են կառուցվում, գրեթե կեսից ավելի առանձնատների տանիքները փոխվել են, և սա այդ գումարների հաշվի։ Նորաշենում դաշտերի, հողերի լիարժեք մշակմանը խանգարող հանգամանք է ոռոգման ջրի հարցը։ Այլ է պատկերը գյուղամերձ տարածքներում։ Լիաստանի դեսպանատան
ֆինանսական միջոցների հաշվին կառուցել ենք 4 կիլոմետր ոռոգման ցանց։ Ոռոգման ցանցը փակ համակարգով է, բոլոր թաղերը հասնում է արդեն։ Մնացել է մի թաղ, խոստացել եմ 1 կիլոմետր եւս 1 կիլոմետր ճրագած ասկացման համար օգնի։ Սեփականաշինարարման ստարածքներում չկա ոռոգման ջուր։ Մեր վարչական սահմանում չկան աղբյուրներ, բնական աղբյուրներ չկան։ Իսկ մանտաշի ջրամբարից են ծնվում հիմնականում, թե խմելու, թե ոռոգման ջրով հարմար չի։ Սեփականաշինարարման ոռոգտարածքներ ոռոգի։ Խմելու ջուրը ստանում ենք Արտիգի հայ ջրմուղից։ Խմելու ջուրը մտակարում է մանտաշի ջրամբարից։ Ջրատարը նորմալ է, հիմնական մագիստրալը։ Կառուցել են 2012 թվականին պետական միջոցներով, պետ բյուջեին 12 միլիոն ու կես դրամով որվա կարգավորիչ ջրանվար 100 մետր խորանաշ տարողությամբ։ Զուգահեռը կառուցվել է 2.5 կիլոմետր ներքին ցանց վերանորոգվի, մնացել է 4.5 կիլոմետր ներքին ցանց վերանորոգվի եւ խմելու ջրի համակարգը հիմնովին կվերանորոգվի։ Նաև նոր թաղամասերից մեկում պետք է անցկացվի 2.5 կիլոմետր խմելու ջրի ներքին ցանց։ Հարցի կապակցությամբ խոսում կա հայ ջերմող կազմակերպության կողմից։ Դեռևս անցած տարի պետք է անցկացվեր խողովակաշար, չստացվեց։ Հավանաբար այս տարի կլինի, նշում է Արթուր Կարապետյանը։ Այս տարի ջրի մատակարարում է դժգոհին ժողովուրդը եւ ես։ Մեր գրաֆիկը տրված է առավոտվա ժամի 7-ից մինչև իրիկունը 9-ը, բայց մատակարարում է ջրի կողմից երեկոյան ժամերին, որը հարմար չէ երեկոյան ժամերին ջուրը օգտագործելը։ Ժողովուրդը հոգնած քնած են, ջուրը նոր է մատակարարում գյուղին։ Մեր գրաֆիկը ցորեկվա ժամերին է, բայց ինչի՞ պատճառներով մատակարարում են գիշերները։ Այսօր Նորաշեն գյուղի 70% փողոցներ լուսավորությունն է։ Մոտ 2800 մետր ճանապարհների երկարությամբ անցկացվել է գիշերային լուսավորության ցանց։ Նախատեսված է ընթացիկ տարում լուսավորության ցանցի վրա ևս 1 միլիոն դրամի չափով ներդրում անել։ 2016-ին գյուղն ամբողջապես կձերբազատվի այդ հարցից, ասում է Արթուր Կարապետյանը։ Այո, ինչպես Հայաստանի բոլոր գյուղերում, Նորաշենում էլ կա ճանապարհների խնդիր։ Գյուղի կենտրոնական ճանապարհը վերակառուցվել է 2006 թվականին Լինսի հիմնադրամով։ Հարց են մնում գյուղամիջյան ճանապարհները։ Եթե այս ճանապարհները ասֆալտապատվեն, համայնքի միջոցները հենց այնպես չեն փոշիացվի։ Հարցն այն է, որ ամեն անգամ գարնանը հարթեցման բարեկարգման նպատակով համայնքապետարանի բյուջեից խիչ ու ավազ լցնելու նպատակով ներդրվում է 1 միլիոն դրամ, ու սա անձրևաջրերի ու սելավաջրերի հետ գնում է, շարունակում է իր խոսքը գյուղապետը։ Ամեն տարի անձրևները շատ է տեղում, ձյունարատ է լինում այս տարածքում, դե ջրերի ժամանակ քանդվում է, ամեն տարի վերանորոգում ենք տվյալ տարվա ունեցած մեր հնարավորությունների սահմաններում։ Կոնկրետ այս տարի մենք սկսել ենք վերանորոգել մոտ 600 000 դրամի փոսարություններ կարող ենք խճով, ավազով հարտեսնում ենք ներհանգամանի ճանապարհները, որովի դառնա նորմալ անցանելի, գոնե նորմալ անցանելի դառնա։ Համայնքը արդեն ապահովված է գյուղտեխնիկայով։ 2013-ին գյուղացիական ծրագրերի իրականացման գրասենյակի միջոցով ձեռք է բերվել 11 միավոր նոր գյուղտեխնիկա։ Այս ծրագրի շրջանակում ստեղծվել է գյուղական կոոպերացիա, որին ընդհամագրվել են 180 բնակիչներ։ Նաև համայնքի վարչական սահմանում ջրարբիացման ծրագիր է իրականացվել։ Արոտավայրերում տեղադրվել են 3 խմոցներ։ Ընդհանուր արժեքը կազմել է 41 միլիոն դրամ, որից 10 միլիոնը ներդրել է համայնքապետարանը։ Որպեսզի ղեկավարը նորմալ աշխատի, տվյալ համայնքի ղեկավարը նախ առաջերտին գումար է հարգավոր։ Եթե գումար եղավ, սիրով կաշխատեն, գործ կանեն, ժողովուրդն է կպահանջի։ Եթե գումար չկա տվյալ համայնքի բյուջեն, եթե չի կարողանում իրեն դրված գոնե թեթև համայնքին հուզող հարցերը լուծել, անիմաստ է դա։ Արթուր Կարապետյանը 16 տարվա համայնքապետ է։
ընտրվել է 1999 թվականին։ Նրա մասին իր համագյուղացիները հարգանքով են խոսում։ Վստահելի ղեկավար, որը ցանկացած հարցում աջակից է լինում քեզ, ասում են նրանք։ Իհարկե, իմ աշխատած 15 տարիներին շատ հարցեր են լուծվել։ Այնուամենայնիվ, համայնքը ապրող օրգանիզմ է և առաջանում են ընթացիկ հարցեր։ Ու Նորաշենը բացառիկ գյուղ չէ այս առումով։ Մարզի շրջանի մեծ գյուղերից մեկն է, չկա համայնքային կենտրոն, չկա զբաղվելու տեղ, որը այսօր խիստ կարևոր է։ Շենք չունենալու պատճառով մենք ունենք գրադարան, շենքային պայման չունենալու պատճառով գրկերը հանձնել ենք դպրոցին։ Նորաշեն գյուղը դեռ խորհրդային ժամանակից զուրկ է եղել մշակույթի տնից։ Իրազեկում է Նորաշենի համայնքապետ Արթուր Կարապետյանը և հավելում. Այժմ գյուղի համար կենտրոնական հիմնահարց է ունենալ համայնքային կենտրոն։ Եթե համայնքային կենտրոն լինի, մի քանի կառույցներ՝ գյուղապետարան, հոստատուն, մշակույթի կենտրոն և այլն, այստեղ կտեղակայվեն։ Ներկա դրությամբ չկա գյուղապետարանի շենք։ Գյուղապետարանի աշխատակազմը վարձակալությամբ վերցված շենքում է նստում։ Գյուղի ակումբը կառուցվել է 1951 թվականին։ Շինության մի հատվածում խորհրդային տնտեսության գրասենյակն է եղել, որն այժմ ավեր վիճակում է։ 2005-ին փոխվել է ակումբի տանիք։ 2014-ին համայնքապետարանը իր միջոցներով փոխել է պատուհանների մի մասը ընթացիկ տարում իրականացվելու է և ներքին հարդարում։ Այստեղ է և հանդեսությունների սրահ, այն անվճար է տրամադրվում բնակիչներին, միջոցառումներն անցկացնելու համար։ Սպասքը և մնացած պարագաները գնվել են համայնքապետարանի միջոցներով։ Անգամ միջոցառումներին ծախսված էլեկտրոէներգիայի վճարը գյուղապետարանն է փակում։ Ակումբում իր պարապմունքներն է անցկացնում գյուղի նորաստեղծ բարի խումբ։ 3-4 ամիս է, բայց արդեն բավական վարժ են սաների շարժումները։ Տեղը թեև նեղ է, բավարար պայմաններ չկան, բայց փոքրիկները սիրով են հաճախում։ Հարցերի հարց Նորաշենում կարելի է համարել գազաֆիկացման խնդիրը։ 2007 թվականին Իֆատի ծրագրով հարևան Մանթաշ գյուղի հատվածում կառուցվել է 700 մետր գազատար։ Եվս 2100 մետր ու խողովակաշարը կհասնի գյուղ։ Եթե ներքին ցանցն է կառուցվի, ողջ գումարը կազմելու է 120 միլիոն դրամ։ Այն ընդգրկված է երկրի նախագահի 2013-14 թվականների նախընտրական ծրագրերում, ասում է Արթուր Կարապետյանը։ Սա նորակառույց մանկապարտեզն է, 60 երեխայի համար նախատեսված։ Կառուցվել է Հայաստանի սոցիալական հիմնադրամի միջոցներով։ Գույքի պակաս կա, խոստացել են տարածքային նախարարությունից։ Հենց դա եղավ շահագործման կանձնի։ Ահա այսպիսին է Արագածոտնի մարզի Նորաշեն գյուղը, անցյալի իր պատմությամբ, ներկայի հաջողություններով ու հիմնահարցերով։